Ամերիկայի ծերագույդի միջազգային հարաբերություններով հանձնաժողովը թադաբարդեց Ադրբեջանի ռազմական հանցագործությունները։ Ֆրանսան իգիտություն ընդունեց Ադրբեջանի ողմեն հայտարարված գործողությունները վերաբերյալ հետաքննությունը եւ ոչ կնե պատասխանատվության ենթարկել մեղավորները։ Ադրբեջանի զորքերը պետք է վերադառնան իրենց նախնական թիրքեր Թրեյսի։ Բաքվի մեջ Ամերիկայի դեսպանությունը գոչ ըրաձե պատասխանատվության ենթարկել հայ ռազմակերիներու սպանության մեղավորները։ Խորաբես ցնցված են ադրբեջանական ուժերու գոմեն անզեն հայ ռազմակերիներու մահապատիժի սարսափելի հաղորդակցություններն Հունաստանի արդակին գործոց նախարարություն։ ՆԱՏՕ-ն գաչակցի Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունները ղարկավորելու գործընթացին Կոլոմինա։ Անկարան խնդրած է Մոսկվայեն բնական գազի դիմաց վճարումներու մեկ մասը հետաձգել Bloomberg։ Հրաչի գաուրերուն Եվրամիությունը Ռուսաստանի նկատմամբ նոր բաժամիջոցներու փաթեթ պիտի գազմե Կոլոննա։ Իսրայելի պաշտպանության նախարար Ալիևի եւ Հասանովի հետ քննարկած է ռազմական ոլորտի համագործակցություն։